Հանձնաժողովը ստեղծվել է որպես անկախ մարմին։ Այսինքն սա նշանակում է, որ այս հանձնաժողովի որոշումների վրա վետո դնելու իրավասությունը չի կարող օգտվել ոչ կառավարությունը, ոչ ազգային ժողովը, ոչ էլ նույնիսկ հանրապետության նախագահը։ Սահմանադրական դատարանը նույնպես, որովհետև այստեղ սահմանադրական հարց չկա։ Կա ընդհանրը հետևյալը։ Առաջ դա էլ չկար, 2005 թվականից այդ հնարավորությունը ստեղծվեց, որ սակագնի մեծությունը կարող է վիճարկվել վարչական դատարանում։ Վարչական դատարանը բայց այսպեսի մի ներփությամբ ցանկացած ոկով ունի բաժանորդային պայմանագիր էլեկտրոցանցի հետ, թե ֆիզիկական թե իրավաբանական անձ։ Այո, կարող եք, թեկուզ 1 միլիոնանոց հայց կարող ենք տալ, 1 միլիոն հոգանոց։ Կոլեկտիվ հայցել անհատական էլ տարբերություն չկա այդտեղ։ Բայց օգոստոսի 2-ից ոչ շուտ։ Բայց մի կարևոր դա լավ կլինի իհարկե, բայց ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել հետևյալի վրա։ Դատարանը ստուգելու է այդտեղ զուտ սակագնի համապատասխանությունը օրենքներին։ Այսինքն դատարանը գրեթե չի կարողանալու խորամուխ լինել ֆինանսական հաշվարկների մեջ, հասկանալու ինչ թե ճիշտ, ինչ սխալ։ Հայցը քննվում է 5 դատավորի կազմով, եւ որ շատ կարեւոր հանգամանքի այստեղ սա հատուկ վարույթ է, այսինքն ինչ որոշեցին այդ 5-ը, որոշեցին վարչական դատարանի այս որոշումը վարչական վերաքննության եւ վճռաբեկության կարգով վերանայման ենթակա չէ։ Վարչակում գնի սա համապատասխանացում օրենքին։ Այսինքն էներգետիկայի մասին օրենքը, տվյալ դեպքում էներգետիկայի, ուրիշ դեպքում ջրային օրենքի գիրքը, բանը սահմանումա, թե ինչպեսին պլնի այդ պտի լիներ գինը, արդարացի, ողջամիտ, նախապես ժողովրդի հետ քննարկված եւ այլն եւ այլն եւ այլն։ Կան չափորոշիչներ։ Դատարանը գտնելու է, որ եթե դրանցից անգամ մեկը խախտված է, բայց կարևոր հանգամանք, դատարանը ինքը նոր գին չի որոշելու։ Դատարանը ընդամենը որոշում է ընդունելու, առաջարկել հանձնաժողովին վերանայել գինը, ու կարող է հանձնաժողովը կես ժամ հետո հավաքվի այստեղ, կես ժամ չէ, լավ, մի շաբաթ հետո հավաքվի այստեղ, ասի, չէ, միևնույնը չի կարող։ Գոնե մեկ լոմացած էր պետք ին գրի։ 41.85-ը դարձնի 41.70 ու ասի մենք դատարանի պահանջը կատարել ենք։ Ու շատ կարևոր մի հանգամանք։ Ու շատ կարևոր մի հանգամանք, ի տարբերություն այլ դեպքերի, այստեղ նախադատական վիճակի վերադարձ չի կարող կատարվել, այսինքն օգոստոսի 2-ին մենք կմտնենք դատարան, բայց մինչև դատարանը որոշումը քննի, գործելու է 41.85-ը, 38-ի մենք չենք վերադառնալու։ Սա է խնդիրը։ Այսինքն ի՞նչն է պատճառը, որ օգոստոսի 2-ին ենք մտնում։ Որովհետև համաձայն հանրային ծառայությունների կարգավորող մարմնի մասին օրենքի, սակագնի մեծությունները ենթակայեն վիճարկման միայն դրանց ուժի մեջ մտնելուց հետո։ Օգոստոսի 1-ին ուժի մեջ մտնում է, 2-ին մտնի։ Կարեն ջան, բանաձև գույություն ի՞նչ հարաբես նկարագրված, որին պետք է հետևել։ Գույություն ունի սակագների հաշվարկման մեթոդաբանություն։ Այո, գույություն ունի։ Մի գինա հեկը ուրիշ գինը, արև հողմայինը ուրիշ գինը, արևային լուսումներով հանդերձ հավանաբար։ Եվ մի կարևոր հանգամանք, հարգելի լրագրողներ, բոլորս այս օրերին դիտում ենք ֆուտբոլի աշխարհի առաջնության հանդիպումները, բոլորս տեսել ենք, որ բոլոր մարզադաշտերում գովազդ է տեղադրված 5-լի սոլար ընկերության։ Շատերը չգիտեն դա ինչ է, դա չինական ընկերություն է, որը այսօր արևային լուսավոլտաիկ պանելների արտադրության համաշխարհային առաջատար է։ Եվ մարդիկ հասել են նույնիսկ նրան, որ 77 հազարանոց մարական ամարզադաշտը 1 մեգավատ հզորությամբ ֆոտովոլտաիկ բան է ապահովում, արևային էլեկտրասնուցում է ապահովում։ Արևաշատ Հայաստանում ատոմակայանի վերանորոգման պատճառաբանություններով գին են ցանկացնում։ Մենք ում ենք սпасում, ընկերներ։ Դու շատ ճիշտ ես, բայց այդ ամը մեկը։ Ստեղ Ֆինլանդիա չի, որ ասես տարին 10 ամիս ձյունա գալու։ Պետական համակարգով պետք է լինի, սուբսիդավորվի, հաղքատմար չի կարա իրան դուրտ այդ համակարգը դնի իրան։ Մի ոպե, խնդիրը միայն սուբսիդավորումը չի, հարգելիս։ Մինչ այդ ուրիշ խնդիր դուք ունեք։ Մինչ այդ դուք ունեք խնդիր Չեհիալ ճանաչելու Հայաստանի Հանրապետության էներգետիկայի մասին օրենքի 38 հոդվացի 2-րդ մասը, որով Հայաստանի էլեկտրական ցանցեր ՓԲ-ին վերապահված է Հայաստանի Հանրապետության տարածքում էներգիա բաշխելու բացառիկ իրավունք։ Նախ զրկեք այդ մարդկանց մենաշնորից, այնուհետև ինձ թվում է յուրաքանչյուր շենքին բնակիչներով էլ իրալ գլխի կգա, մի հատ այդ պանելից ինչ որ տեղից կճարի, տանիքին կդնի, լարերը կքաշի կվարտիրաներով կվերջացնի։ Հիմա Կարեն ջան, մեր խնդիրը այն է, որ ստեղ օրենս դրական դաշտը պիտի վերափոխվի, որ ասեմ, որ այդ կապակցությամբ ես հենց այստեղ էլ դիմել եմ բոլոր 5 խմբակցությունների ներկայացուցիչներին եւ երեւի մի 3-4 օրից իրենց ներկայացնելու եմ համապատասխան նախագիծը եւ խնդրում եմ սա անկալել որպես պահանջ բոլոր 131 падգամավորներից ժամ առաջ անցկացնելու այս օրենքը։ Եկեք հարցը արմատապես լուծենք, վերջացնենք։ Միայն արևայինի մասին չի խոսքը։ Նախ զրկենք այս մարդկանց մենաշնորից, դրանից հետո արդեն կհավաքվեն, կհասկանանք, որ նա այդ արևայինի եւ ոչ միայն արևայինի զարգացման պետական ռազմավարությունը մյուսը մյուսը, սուբսիդիա պետքա պետք չի, լոկալ ենք դնում, շենք առ շենք ենք դնում, գլոբալ ցանցի միացման խնդիր լուծում ենք, չենք լուծում, ոնց ենք անում։ Այդ արդեն էներգետիկներին էլ կհրավիրենք, մյուսին էլ կհրավիրենք, կհասկանանք ինչ ենք անում։ Բայց քանի դեռ օրենքը թույլ չի տալիս, հրավիրում ես, որ ինչ անես։ Մի լումա վերանայված սակագինը նույնպես կարող է վիճարկվել։ Այո, կարող է, բայց այստեղ դուք ընկնում եք, այսպես կոչված չէ։ Այո,
ձգվի տարիներ։ Բայց հիմա պատկերացրեք վիճակ, օրինակի վրա բերեմ։ Օգոստոսի 2-ին տվեցինք դատի։ Դե մինչև վարույթ ընդունեն, մինչև դես, մինչև դեն, ասենք սեպտեմբերի 2-ին է 5-ին է գործը քննում։ Այդ գործերը քննում են որ օրենքով 30 օրվա ընթացքում։ Հոկտեմբերի 1-ին որոշեց փոխեք, լավ, փոխեք։ Սա նստեց, որոշեց, որ հա, ճիշտ է, կարելի է։ Չէ, կարելի է այն ծախսը իջացնել, մի լոմա չէ, ձեռարներով չգնանք։ Խելագարության կա։ Մի դրամով էլ չէ, մի դրամով շատ շատ է արդեն։ Այստեղ եզրակացություն ասվեց, որ 3.85-ով 3.85 չորշը։ 3.85-ով ամեն ամիս կորցնելու պարագային ամսական կորուստը միլիարդ ու կեսի կարգի գումար է։ Այսինքն մի դրամ իջացնել է, սա արդեն մենք 300 միլիոն դրամի պատմություն ենք ընկնում։ Կիջացնել մի 15-20 լոմայով ենթադրենք, թե 41-ով էլ դարավ։ Մենք նորից տվեցինք դատի, բայց կարևոր մի բայց, օգոստոս եւ սեպտեմբեր ամիսները մենք վճարեցինք ու մենք չունենք իրավունք ի հայտեկած նոր հանգամանքով ենք գումարը հետ գների տարբերություն հետ ուզելու։ Հիմա նոր պատմություն է, հոկտեմբերի 2-ին դրեց այդ գինը, նոյեմբերի 2-ին դիմեցինք դատարան, էլի նույն պատմությունը, էլի 3 ամիս 41.6-ով, հետո 41.5-ով, այսինքն ստեղծված է մի արատավոր փակ շրջան այդ պարոչնի կրուկ ասվածը, որի արդյունքում ստացվում է, որ 5 մարդ 3 միլիոնի փոխարեն հարց են որոշում քիչ է, դեռ այդ 5 մարդու, այսպես ասենք, թանին թթու ասել չի լինում, չասեմ չի լինում, բայց գրեթե չի լինում։